Պանո Մամիջանյան, կխնդրեմ անդրադառնանք Ալիևի վերջին հայտարարություններին, որովհետև դրանք կարծես թե ավելի մասնավոր էին ու պահանջները այս անգամ կարծես թե ավելի խիստ էին դրված։ Եկեք եւս մեկ անգամ վերահաստատենք, որ Փաշինյանի ամեն ինչ տանք, ամեն ինչին համաձայնն էինք, որ հանգարց Ադրբեջանը ջղայնանա մոտեցումը հերթական անգամ տոտալ ֆիասկոյի ենթարկվեց։ Ինքը չի հասկանում են, ինչի կամ հասկանում ովս չի ուզում դրա ընդունել, որ իր խաղաղության օրակարգ կոչեցյալը, որ ոչ մի կապ չունի խաղաղության հետ, որի ընթացքում հարյուրներով զոհեր են եղել, որ իր ամեն ինչին համաձայնվելու եւ րոպե առաջ կապիտուլացվելու պատրաստակամությունը ոչ մի արդյունք չի ունենում, ինչպես եւ մենք զուշացնում էինք։ Ադրբեջանի ախորժակները առավելապաշտական են եւ դրանք երբեք չեն սահմանափակվելու։ Եթե մի կողմ դնենք քարոզչական հատվածը Ալիևի արձազրույցի, մենք ակնհայտ տեսնում ենք, որ Հայաստանը բանակցում է վերջնագրային դրամաբանության մեջ Ադրբեջանի հետ, այսինքն ընդունում է հերթով ընդունում է Ադրբեջանի ներկայացրած այս կամ այն վերջնագիրը, որոշները մի քիչ կմկմալով, որոշները մի քիչ ժամանակ ձգձգելով, բայց վերջնարդյունքում բոլոր վերջնագրերը ընդունվում են։ Ես կուզենայի ոչ միայն հարցազրույցում ասվածը մեկնաբանել, այլ նաև դրա արձագանքները այստեղ, այսինքն Հայաստանից։ Փաշինյանը ակնհայտ տենց քարոզչական իբր պատասխան տվեց գավառում, պատասխանը հայտարարություններ, հաշվի առնելով թե ինչ ռետորաբանություն էր հարցազրույցի մեջ Ալիևի, Փաշինյանի պատասխանը հայտարարություններ։ Դա նույնիսկ պարտվածի պատասխան չէր, դա անճարի պատասխան էր։ Պատկերը ամբողջացրեց ազգային ժողովի նախագահի աթոռը զբաղեցնող Ալեն Սիմոնյանը, որը երեք իր ճեպազրույցի ընթացքում փաստացի արդարացնում էր, թե ինչի է Ալիևը խոսում այդպիսի ռետորաբանությամբ։ Բացել նայել հստակ ասում է դե 30 տարի մենք ենք այդպես խոսել, այսինքն ինքը պատճառաբանություններ էր փնտրում, փորձում էր արդարացնել Ալիևի խոսքերը։ Սա է մեր արտաքին քաղաքականության ոճը, ձևը, մոտեցումը, փիլիսոփայությունը Փաշինյանի օրոք, եւ դա ոչ մի լավ բանի վերել չի կարող։ Պանո Մամիջանյան քիչ առաջ իշխանական պատգամավորներից մեկն էր հարցազրույց տալիս եւ ասում էր, որ բանակցությունները հենց դրա համար է, որ մենք միանշանակ չէ, որ ամեն ինչ ընդունում ենք, դրա համար էլ այս 3-4 տարի բանակցում ենք։ Այս 3-4 տարվա ընթացքում ի վերջո այդ բանակցությունների արդյունքում ինչ ունեցանք։ Ոնց չունեցանք Արցախ, ընթացքում կորցրեցինք ինքնորոշման իրավունքի մասին խոսելը, ունեցանք 120,000 բռնի տեղահանված, ունեցանք զերոյացված հայկական օրակարգ։ Եվ իմիջիալոց դուք նշեցիք, որ իրենք ինչ-որ հղումներ են անում տարբեր, իրենք իրենց են սկսել հակասել ԿՊ-ի երեսփոխանները։ Հիշեցնեմ, ժամանակին իրենք փորձում էին կասկածի տակ դնել նախագահ Սարգսյանի ասածը, որ մենք չենք բանակցում Ադրբեջանի հետ, մենք բանակցում ենք միջնորդ երկրների հետ, համանախագահ երկրների հետ։ Այդ ժամանակ ինչ որ հանճարեղ մտքեր էին իրանց կարծիքով արտահայտում, բայց հիմա նույն կարգավիճակում են, 2 ամիս առաջ նույն կարգավիճակում էին ու Փաշինյանը մի քանի անգամ ասաց, որ դե չէ, պետք է բանակցել միջնորդի հետ եւ այլն եւ այլն։ Հայկական կողմի վերջին շրջանում ամենաշատ քննարկվող թեման, որ առանց միջնորդ եւ առանց երաշխավոր բանակցությունը անիմաստ է։ Հիմա է դե լահոդս ցնդում։ Այսինքն 3 ԿՊ-ականներից չեմ հիշում, որ մեկը խանդավառությամբ ասում էր, որ հա դա ինչի, կարելի է առանց միջնորդ ուղիղ բանակցել Ադրբեջանի հետ։ Լուրջեք ասում։ Փաշինյանը բանակցելու է Ալիևի հետ, այն նույն Ալիևը, որը իրեն ինչ ասես անվանել, չեմ ուզում ինձ կրկնել դա։ Կամ ով լինելու երաշխավոր է այդ պայմանավորվածությունների։ Հաջորդը դուք նշեցիք Պապոյան Գևորգի ասածը կապված քարտեզների հետ, էլի հակասում է իրանց, որտեվ մի կես տարի, մի տարի առաջ Փաշինյանը ասում էր, որ էականը ոչ թե քարտեզներն են, այլ քարտեզների տակ եղած իրավական հիմքերը։ Դրա մասին Փաշինյանից շատ ավելի շուտ հանրապետականի ներկայացուցիչները բազմիցս խոսել են, որ գործընթացում դեմարկացիա եւ դելիմիտացիա շատ ավելի էական են իրավական փաստաթղթերը։ Այսինքն դեք որ սկսում ես քրոնիկ սուտ ասել տարիներ շարունակ, շատ արագ սկսում ես ինքդ քեզ հակասել, շատ արագ մոռանում ես, թե ինչ սուտ ասեցիր, Մենք դրա լավագույն օրինակը իրենց թեմում, երբ որ իրենց հարց են տալի թե Ղարաբաղը ինչպես հանձնեցիք, իրարա մերժ պատասխաններն են։ Փաշինյանն ասում է 16-ին եւ 95-ին ու 6-ին է Ղարաբաղը հանձնվել, չեմ Սիմոնյանն ասում է 8-ին է հանձնվել, Խաչատուրյանն ասում է 91-ին է հանձնվել, այսինքն ուղղակի իրանց այդ ներքին չաթերով SMS-ով գնացել է ոնց կարում եք խափեք նախադասությունը իրանք էլ ոնց կարում են խափում են ու ցավերն է որ նույնիսկ դա այդքան էլ ավ չի ստացվում մոտները իսկ առհասարակ ինչպես եք պատկերացնում սահմանագծման ու սահմանազատման աշխատանքները որովհետև օրինակ այդ մասով կարծես թե առանց միջնորդների է հանդիպումները տեղի ունենում քննարկումները տեղի ունենում այդտեղ ի՞նչն է կարևոր քարտեզները թե իրավական փաստերը Ես երկու բանկ մեջ բերեմ։ Առաջին, դեռևս ամառվանից ես դրա մասին բարձրաձայնել եմ եւ եւս մեկ անգամ կվերահաստատեմ, դա իր հարցազրույցում վերահաստատեց ցավոք սրտի Ադրբեջանի նախագահը։ Ինչ էին ասում ադրբեջանցիները։ Մենք մեր զորքերը Հայաստանի պետական սուվերեն տարածքից, ու իրանք այդպես չեն ասում իհարկե, չենք քաշելու, սկսենք դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթաց։ Եթե հանկարծ բարձվի որ ջերմուկից 1 կիլոմետր ենք ում, աբսուրդ ուր ենք հասել, ջերմուկից 1 կիլոմետր ենք ում, դա հայկական հա, դե ժամանակ է դրաշվեք, սրա գագացնակետը Ալիևի հարցազրույցում ասվածն էր, որ չենք էլ պատրաստվում այդ քաշում իրականացնել, ոչ հայելային, ոչ հայելային, ցանկացած տեսակի, այսինքն այդ սուտը, որը Արադ Միրզոյանի գլխավորությամբ էս մի քանի տարի է դիրաժավորվում էր, մենք պայքարում ենք հայելային այդ քաշման, չկա այդպիսի բան, չկա Ասեմ ավելին, ես երբևէ չեմ ֆիքսել, որ բանակցային գործընթացում այդ կետը արծարծվի, քննարկվի, ամենայն դեպս բաց աղբյուրներից։ Սա առաջինը, կապված դեմարկացիայի դելիմիտացիայի հետ։ Երկրորդ գոյություն ունի ԵԱՀԿ պատրաստած ուղեցույց անվանեմ կամ ձեռնարկ անվանեմ դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացների մասին։ Որը երևի ամենահիմնարար, ամենակարևոր փաստաթղթերից մեկն է միջազգային այդ թեմայով։ Եվ այնտեղ հստակ սևով սպիտակի վրա գրված է, որ ուժի կամ ուժի կիրառման սպառնալիքի տակ դեմարկացիա դելիմիտացիա իրականացվել չի կարող։ Ինչ դեմարկացիա դելիմիտացիայի մասին կարող ենք խոսել, եթե այնտեղ այս պահին ադրբեջանցի զինյալներ են։ Այսինքն ես իրապես դրան քաղաքական կամ միջազգային հարաբերությունների կամ միջազգային իրավունքի տեսանկյունից գնահատական տալը մի տեսակ անլուղ չեմ համարում։ Պանո Մամիջանյան, նայեք, մեկնարկել է նոր տարի արդեն, եւ այս տարում էլ կարծես թե անընդհատ շահարկվում է խաղաղության պայմանագիր, խաղաղության օրակարգ, մինչեւ այսօր էլ իշխանական պատգամավորները եւ տարբեր գործիչներ դրա մասին են շարունակում խոսել եւ ասում են, որ մեր օրակարգը այո պետք է լինի դա խաղաղություն է։ Մենք այս պայմաններում ինչպես ենք գնալու խաղաղության եւ եթե խաղաղության չենք կարողանում գնալ, դրա այլընտրանքը որն է։ Շատ էական է, ես ցես չեմ մեղադրում դրանում, բայց որ հանրությունը չխափվի Փաշինյանական թեզերով։ Սուտ եւ խափելիություն համան մեկ խաղաղության պայմանագիր, դա խաղաղության պայմանագիր չի։ Դա կապիտուլյացիա է։ Ոնց որ դասական իր ձևակերպում։ Երկրորդ դրա այլընտրանքը Իրենք փորձում են ներկայացնել, որ այն ինչ իրենք են անում, դրա ընտրանքը պատերազմն է, ընդդիմությունը եւ այլն եւ այլն։ 100-րդ անգամ վերահաստատում եմ, ընդդիմությունը երբեք չի ասել, որ պատերազմն է լավագույն լուծումը, ամենայն դեպս պատիվ ունեմ դաշինքը կամ հանրապետական կուսակցությունը։ Ընդհանրապես արժանապատիվ խաղաղություն եզրույթը, նորմալ բանակցային գործընթաց եզրույթը։ Բանակցային գործընթաց, երբ Հայաստանի կողմից հիմնական բանակցողը այն է Նիկոլ Փաշինյանը ցավոք սրտի Ոչ թե բանակցում է ինչ ուզում եք վերցրեք, բայց ինձ իշխանությունը պահպանելու երաշխիքներ, վերարտադրվելու երաշխիքներ տվեք տրամաբանության մեջ։ Իսկ ես դες երաշխավորում եմ, որ Փաշինյանը բացառապես դա է բանակցում։ Այլ բանակցումը իրապես փորձի հասկանա, որ ինչ հնարավորություններ կան թե Արցախի հայերի, Արցախի քաղաքացիների եւ թե Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման համար։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը ոչինչ չի անում Արցախի ռազմաքաղաքական առաջնորդների գերության հետ կապված։ Բարձր իմաստով ոչինչ։ Այնքան ոչինչ չի անում, որ նույնիսկ այլ երկրների ղեկավարները դա հրապարակային ասում են։ Ասում են, որ կարծես թե իրենց Երևանում էլ այդքան չեն ուզում տեսնել։ Նաև կիրառվում է իրենք իրենց ամբողջ ներուժը ոչ թե դնում են բանակցային գործընթացի մեջ, այլ հայ ժողովրդին խաբելու մեջ։ Հիշեցնեմ, թե ինչպես հանձնվեց Արցախը։ Սկզբից զրոյական կետից էր բանակցում։ Հետո դե լավ եկեք ինքնորոշումից չխոսենք։ Հետո դե լավ եկեք գոնե Արցախի հարցը հանենք ադրբեջանցիների հետ, խոսենք հայ-ադրբեջանական հարաբերություններից, ադրբեջանցիների հետ Արցախը թող ինքը բանակցի։ Հետո դա դարավ Արցախի քաղաքացիների իրավունքների եւ ազատությունների երաշխիքների քննարկում։ Հետո Արցախը կորցրեցինք։ Նույնն էլ էստեղ արվելու, ինչ որ face saving-ի, այսինքն դեմքը փրկելու հնարավորություն են տալու Փաշինյանի։ Չգիտեմ ինչով։ Կարող լինի Արցախանով, կարևոր չի ինչով։ Որ ինքը ստեղ իր perfect TV-ներով, բաներով, ինչի բուխչաններով, բան ասի, մեր խզոր վարչապետը եւ այլն եւ այլն։ Իսկ իրականության մեջ հողի վրա Հայաստան ահռելի անվտանգային, տարածքային, քաղաքական կորուստներ ունենալ։ Սա է սցենարը, որը եթե մենք չկանգնեցնենք, այդպես էլ ընթանալու է։ Իսկ գերիների մասով հայկական կողմը ինչ կարող է անել, ինչ քայլերի հնարավորություն ունի, որ չի անում, ոսկը վերաբերում է թե իշխանության ներկայացուցիչներին Արցախի, ովքեր էլի գերության մեջ են, թե մյուսներին։ Տեսեք, Փաշինյանից վերաբերմունքը ես էլի երկու մասով պատասխանեմ։ Հայ ռազմագերիներին լավագույնս երևաց 2021 թվականին։ Ադրբեջանը 20 թվականի նոյեմբերի 9-ից սկսած անդադար պահանջել է ականապատ տարածքների քարտեզներ նոյեմբերի 9-ից սկսած։ Ես հիմա չեմ ուզում քննարկել արժեր դրանք տալ թե չէ, որովհետև դա շատ սենսիտիվ, շատ էմոցիոնալ հարց է եւ յուրաքանչյուր ռազմագերի մի տան ճրակ է, մի տան լույս է ու կոռեկտ չեմ համարում դա այսպես քննարկել։ Բայց հիշեցնեմ, որ Փաշինյանը այդ քարտեզները տվեց 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններից 2 կամ 3 շաբաթ առաջ։ Որ դրա վրա էլ հայփ բռնի, որ դրանից էլ քաղաքական դիվիդենդ, ստոր քաղաքական դիվիդենդ շայ։ Սա է ամբողջ վերաբերմունքը Փաշինյանի հայ ռազմագերիներին։ Ինչ վերաբերում է կոնկրետ ռազմաքաղաքական էլիտայի հետ կապված, այդտեղ որևէ աշխատանք չի կարում։ Ինչ կարելի է անել շատ բաներ։ Առնվազն ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության օրակարգում է այդ հարցը։ Այն, որ Ադրբեջանը օգտագործելու է հայ ռազմագերիներին եւ զինվորականներին եւ ռազմաքաղաքական էլիտայի ներկայացուցիչներին որպես անմարդկային առևտրի տար, որպես պատանդ, դա ակնհայտ է։ Եվ որոշ off the records հանդիպումների ժամանակ Ադրբեջանի ներկայացուցիչները խորհրդարանական դիվանագիտության դա ասել են։ Երկրորդ հարցը, թե ԿՊ-ական մեծամասնության պատգամավորները դրան ինչ են պատասխանել, ինչ չեն պատասխանել, չլսելու են տվել, դրա մասին չենք խոսում։ Բայց դա ակնհայտ է։ Ես այս պահին Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական օրակարգում չեմ տեսնում այն փաստը, որ Հայաստանը տեր է առնվազն ռազմաքաղաքական էլիտայի ներկայացուցիչ մեր ռազմագերիներին եւ շատ թույլ աշխատանք է կատարում, գրեթե չի կատարվում, նաեւ 21 թվականին, 22 թվականին գերեվարված մեր հայրենակիցների վերադարձնելու։ Պանո Մամիջանյան, դուք եւ ձեր մյուս ընդդիմադիր գործընկերները անդադ նոր սպառնալիքների, նոր վտանգների մասին եք խոսում։ Այս մասով ընդդիմությունը այս տարի ինչ է պատրաստում անել, որոնք են լինելու ընդդիմության առանցքային գործողությունները։ Տեսեք, նախ ցավոք սրտի վերջին 3-4 արդեն տարվա ընթացքում իմ բոլոր հարցազրույցները կարող են սկսվել բավոր ասում էի նախադասությամբ։ Ընդ որում դուք չեք պատկերացնի, թե ես ինչքան կուզենայի սխալված լինել։ Ես իմ գործընկերները, բայց ցավոք սրտի գրեթե բոլոր հարցերում մենք դա կարող ենք ասել։ Հիշեցնեմ, որ ես եւ Տիգրան Աբրահամյանը անցյալ տարվա նոյեմբեր ամսից խոսում ենք Լաչինի միջանցքի հնարավոր բլոկադայի մասին։ Նոյեմբեր ամսից հրապարակային ենք խոսում, այնպես չի փակ հանդիպումների ժամանակ միայն, նաև հրապարակային։ Ոչինչ չարվեց հետողությամբ։ Ոչինչ չարվեց բանակցային գործընթացը շտկելու համար։ Այնպես որ ակնկալել, որ Փաշինյանի օրոք ինչ-որ բան կարող է բարելավվել, Կարծում անհիմն է։ Ընդդիմությունը բերում է մտածին։ Ընդդիմությունը ունի մեկ կարևորագույն օրակարգ, որից բխում են բոլոր ներքաղաքական օրակարգերը, սոցիալականից մինչև պաշտպանական։ Դա Փաշինյանի հեռացումն է։ Համենայնդեպս հանրապետականի անունից կարող եմ ասել, որ մեր համար օրակարգում ոչինչ չի փոխվել։ Մենք սկսած 18 թվականի ապրիլի 25-ից ռադիկալ ընդդիմություն ենք եւ նույնը շարունակելու ենք անել։ Փոխվելու են մարտավարություններ, կիրառվելու են նոր միջոցներ, որոնք հուսամ օգտավետ կլինեն, բայց մեր համար օրակարգը նույնն է։ Փողոցային ճնշմամբ հեռացնել Նիկոլ Բոբայի Փաշինյանին որպես ուռուցք, չարիք, ազգագործան պատուհաս, որ ձևակերպում ուզում եք ընտրեք, կապիտուլյանտ ինքը շատ անուններ ունի։ Այսինքն հստակ է փողոցային պայքարի մեկնարկը, որ այս տարի կլինի։ Գիտեք ինչի եմ ես մեկնարկ բառից խուսափում, որովհետև մեր համար այն չի էլ ավարտվել։ Բայց այս պահին կողմը գուցե մասշտաբները փոխվում են, բայց հանրապետականի երիտասարդական կազմակերպությունը, ուսանողական կազմակերպությունը բարբերաբար փողոցային ակցիաներ է անում եւ ոչ միայն երիտասարդները, նաեւ ամբողջ ուսակցական ռեսուրսը։ Ուստի մեր համար այդ պայքարը չի անվանվել, չի ավարտվել։ Եթե դուք նկատի ունեք նոր ավելի ծավալուն փուլի մասին, դրա մասին ես շատ-շատ եմ խոսել։ Ասել եմ բազմիցս, որ մենք այլևս իրավունք չունենք մեր քաղաքացիներին հրավիրել ցույցի եւ շոշափելի արդյունք չգրանցել, խնդրում եմ ֆիքսել, որ նախորդներն էլ ինչ որ արդյունքներ գրանցել են։ Շատ չարչերկված վերջին փամփուշտի հայտարարությունը եւս մեկ անգամ վերահաստատեմ, ես համարում եմ, որ մենք ընդամենը մեկ անգամ եւս մեկ քաղաքական փամփուշտի հնարավորություն ունենք եւս մեկ անգամ հրավիրել մարդկանց փողոց։ Ուստի դա պետք է անել ճիշտ պահին, որպեսզի հասնենք վերջնարդյունքի, հասնենք մեր վերջնանպատակին։ Ցանկացած չհիմնավորված, լավ չպլանավորված պայքարի փուլ առավել թույլ է դարձնում հայրենասերներին, ընդդիմությանը եւ առավել ուժեղ է դարձնում Փաշինյանական, լեզուս էլ չպիտի ռեժիմ անվանեմ, բայց լավ անվանենք ռեժիմը։ Ուստի ես մի քիչ լավ չեմ ընկալում այն մարդկանց, ովքեր, այսպես ասած, ի սկզբանե տապալված ակցիաների միջոցով ավելի ուժեղացնում են Փաշինյանին, թեպետ նույնիսկ իրենց մենք փորձում ենք սատարել, օգնել, աջակցել, հաշվի առնելով, որ ցանկացած իրական ընդդիմադիր, ցանկացած ազգային պայքարի պարագայում հանրապետականը առաջամարտիկն է։ Այսինքն հստակ ծրագրվում է։ Իհարկե։ Փողոցային պայքար։ Շնորհակալ եմ։ Ես եմ։